գրող կազմակերպեցին ուղղությամբ Իվու դեպի Տուգանային նրա պահին փոփոխություններ տեղի ունեցան եւ դեռ ամեկին կայանալիք Փյունիկ Վան մրցավեճով փոխանցում Տուգանային նրա պարակ վանց մրցավեճը սկսվեց Գրում են նույն ֆուտբոլիստները շատ լավ է շրջվում Լևոն Վարդանյանը մտավ Տուգանային հրապարակ կանխա շատ ակտիվ ֆուտբոլ է ընդառնում առաջին իսկ րոպեից Օլեգ Պոլյակով մտավ Տուգանային Ջունիորը որը առաջին անգամ է հայտնվել Ուրարտուի մեկնարկային կազմում փոխանցում Եվ այսպես Նարեկ Գրիգորյան հարվածը բարձր Ֆրայդեյ Ադամսը կրկին գնդակով Ուրարտուն է ու այս հոկեբանական Հիմա հետևենք Տուգանայինի Ժիրայր Մարկարյան, արված եւ գնդակը Սերգեյ Մկրտչյանի հիասքանչ փոխանցումը տեսանք Նարեկ Գրիգորյան, Մարկոս Ջունիոր Տուրիստը մեծ դժգոհություններ ունեն։ Ակումբից տեսնենք ինչ կլինի այս գրոյի ընթացքում։ Նոանը անկյունային իրացնում Հայրապետյանը գնդակը ուղարկեց Տուգանայինի նրա բեր հասցրեց փոխանցել Նարեկ Գրիգորյանին, ով է ավելի արագ գտնվելու առաջ անցավ Արթուր Դանիելյանից, Դմիտրի Գունկոն այն ժառանգությունը, որ ստացավ Ռոբերտ Արզումանյանից, Օլեգ Պոլյակով եղավ անդրադարձ եւ գոլ։ Արման Ղազարյանի առաջին փոխանցումները ինչպես միշտ կարևոր են եւ ահա Սերգեյ Մկրտչյան շեղի հարվածում ինչպեսի գրող էր։ Մնաց առաջին խաղակեսի ավարտին խաղային գծերի միջև Կրկին գնդակ ստացավ Սերգեյ Մկրտչյանը, Կարլոս Ջունիոր, Լեոն Սաբուա այստեղից գոլի սխալ։ Այսպես կարող է նաև խոշոր հաշիվ գրանցվել Նարեկ Գրիգորյան, Նարեկ Գրիգորյան որոշեց ատլավ տեսք ունեն Ուրարտուի մի քանի ֆուտբոլիստներ։ Պոլյակով բարձր շարված ձախ հիմա արդեն խաղում է Մարկոս Ջունիորը համար 33, իսկ աչիցել Օլեգ Պոլյակովն է համար 90, այսինքն խաղում է Սերգեյ Մկրտչյանը։ Իդեպ երկրորդ ցանպես դրվագն է, ինչ նույն այս ֆուտբոլիստները հեշտությամբ անցնում են խաղադաշտի կենտրոնը, Ռուբեն Եսայան փրկում է Բեգլարյանը, նորից Ռուբեն Եսայան եւ հիմա էլ դարպասած զողն է օգտվում Անատոլի Այվազովին։ Բայց ամեն դեպքում երիտասարդների թիվը կրտի դարպասը մեկ անգամ էլ նախորդ տուրում բկմայի չհասավ գնդակին եւ հենց նրանց վանկարկումների ներքո Ուրարտուն իրացնում է անկյունային Էվերսոնի հարց երկու դասավորությամբ է հիմա Ուրարտուն Իր դիրքային պաշտպանությունը իրականացնում Արման Խաչատրյան չպահեց գնդակը։ Թերևս ամենակարևոր ֆուտբոլիստը այս մրցաշրջանում կենտրոնում։ Անկյունով շատ լավ անցում է Շարման Ղազարյանի փոխանցումը նույնպես տպավորիչ էր Մաքսիմ Մայրովիչ եւ գոլ։ Ջանի առաջին հատվածը Արթուր Դանիելյան, Արսեն Բեգլարյանը անաջող գնդակը հեռացրեց, բայց չի ստացվում Սամվել Հակոբյանի հարվածը։ Շատ նպաստավոր դիրքից իսկ Աֆաջանյանը չափ աչից ստանում է գնդակը Կարեն Մելքոնյանը եւ ահա Խլիոբասը ահա ողով փոխայման մտան երկու հարձակվողներ եւ երկուսն էլ մեկական գոլ խփեցին Խլիոբաս Դմիտրո Խլիոբա շարժում է առաջ Դրամանես Սալու հարված Սարսե պաշտպանների հարձակվողների եւ Ուրարտուն վարպետորեն այդ ամենը օգտագործում է հիմա կարող էր նաեւ Գրանցվել, գրանցվեց։ Ահա եւ գրանցվեց գնդակը խլում նրանցից։ Կիմ հանդիպում վրա։ Նաեւ եղել էին փոփոխություններ նախնական մեկնարկային կազմից։ Իսկ այստեղ իրավունք չուներ Արսեն Բեգլարյանը վերցնել գնդակը Էդգար Գրիգորյանի փոխանցումից հետո, եւ սա նույն շանսը կարող է լինել առաջ շարժվելու համար զգուշացրեց։ Կարեն Ալբանդյան Աֆաջանյանը եւ Դանիելյանը գնդակի մոտ են, Աֆաջանյան հարվածը չի ստացվում, երկրորդ փորձը Կարեննալ